Հատուկ քնչական ծառայությունը ստացել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի եւ ադեկվատ միաբանության ներկայացուցիչ Արթուր Դանիելյանի միջև տեղի ունեցած միջադեպի նյութերը։ Այս մասին պարային հայտնեց ՀԿՑ մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանը, հավելելով, որ ընթացքի վերաբերյալ լրացուցիչ կտեղեկացվի։ Միջադեպի քրեա դատավարական գործընթացի նյութերը ՀԿՑ-ին փոխանցելու մասին երեկ հայտնել էր ՀՀ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Քրեա դատավարական գործընթացը սկսվել է արդեն, անձինք հաղորդումներ են տրվել ոստիկանության բաժնում եւ իմ կողմից արդեն իսկ հանձնարարվել է, որպեսզի այդ նյութերը փոխանցվեն հատուկ քնչական ծառայություն եւ իր դատավարական հետագա ընթացքը այդ դեպքի հետ կապված կտրվի հատուկ քնչական ծառայության կողմից։ Դատախազի այս հայտարարությանն անդրադարձել է Արթուր Դանիելյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանը։ Ըստ փաստաբանի, դատախազ Դավթյանն այժմ փոխնախագահ Սիմոնյանի առարկում տեսնում է հանցակազմի առերևույթ տարեր։ Հակառակ դեպքում նյութերը հատուկ քնչական ծառայությանը փոխանցելը առնվազն տարօրինակ է։ Այս գործով հատուկ քնչական ծառայությունը շանս ունի առնվազն մասամբ ազատվելու իշխանության մահակ լինելու ձևավորված սպիտակից և իրականացնելու օբյեկտիվ քննություն, քանի որ արդեն իսկ բավականաչափ փաստական տվյալներ ունեն դեպքի մասին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ալեն Սիմոնյանն ընդունել է, որ առաջին ինքն է հարվածել, անհրաժեշտություն կա նրա նկատմամբ գործ հարուցելու և պատգամավորական անձեռն մխելիությունից զրկելու։ Այս դիտարկմանի պատասխան գլխավոր դատախազը չի շտապում վերջնական գնահատականներ տալ։ Բազմիցս առիթ եմ ունեցել ձեզ ասելու, որ առարկների գնահատականների վերջնական գնահատականների համար, որ դեռ ապագայում պետք է տրվի, ես կարծիքներ չեմ հնչեցնի, որտեղ հասկանալի է բոլորիդ համար կկաշկանդեմ կոնկրետ դատավարական սուբյեկտներին։ Միջադեպի վերաբերյալ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը չի շտապում իրավական գնահատականներ հնչեցնել, սակայն կարծիք այսուհանդերձ հայտնում է, ասելով, թե Ալեն Սիմոնյանի աղմկոտ պատմություններում հայտնվելը կապված է նրա հրապարակային ելույթների հետ։ Հատկապես վերջին օրենքներից մեկը, որն ընդունվեց ապօրինի ձեռք բերված գույքի կապակցությամբ, և դրան հետևած նաև Ալեն Սիմոնյանի հրապարակային ելույթները, կարծում եմ, անմիջականորեն կապված են տեղի ունեցած մինչև քրեադատա իրավական գործընթացի ավարտ Ալեն Սիմոնյանը պետք է զրկվի մանդատից և հրաժարական տա ԱԺ փոխնախագահի պաշտոնից։ Սա Արթուր Դանիելյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանի նկատառումն է։ Պնդում է, Սիմոնյանի առարկում առկա է դիտավորությամբ առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու փաստը։